Մի մետր։ Արամ ջան, ես էս մի մետր քառակուսու մեջ չեմ անելու։ Իսկ դու գիտես, էս մի մետրի արժեքը ինչքան ա։ Ինչքան։ 100 000 դոլար, Գագո։ Փեսա ջան, ես էս մի մետր քառակուսու մեջ ո՞նց ապրեմ, ո՞նց այդ փողերը գտնեմ բերեմ տուն։ Է, դու ես մեղավոր։ Անիմաստ մտքեր չառաջարկեիր։ Անիմաստ բանը ասֆալտ փռելն ա, հետո այդ ասֆալտը քանդելը ու տակը հոսանքի լարեր փռելն ա։ Իսկ իմ ասած խորհուրդները շատ իմաստավոր են։ Ուղղակի դուք չեք կարող օգտագործեք։ Պարոն գնդապետ, ասում կարող ա բերանին էլ բրասլետ դնենք, որ անկապ խոսալու ստոկը տա։ Կարեն, դու ավելի լավ ա մտածի, ոնց անենք, որ Սայմոնին մեր կողմ քաշենք։ Շանտաժ արեք։ Լավ էլի, Գագո, դու մտածում ես ես ու պարոն գնդապետը պիտի ձմեռ պապ ձյունանուշի շորեր հագնենք, ապօրինի զենքը տանենք նվեր տանք ու ստորագրել տանք, որ էդ իրանն ա, վերջում էլ շանտաժ անենք, որ հետներս համագործակցի։ Կարեն, հաշկիս այդ բրասլետը պիտի քո ուղեղին դնենք, որ տոկը տա, սկսես նորմալ մտածել։ Ես հենց նոր մի հատ լավ բան մտածեցի։ Գնացինք։